Yevşem kaskatım yapar yez kendim her tarakan dokuz kehişirik. Genk. Կոմպոզիտորը ճիշտ էր, իրեն դեռ շատ երկար կհիշեն։ Այսօր լրացավ Հայաստանի ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Էդուարդ Միրզոյանի 100-ամյակը։ Նրա սիմֆոնիաները, սիմֆոնիկ պոեմները, երգերն ու կանտատները մեր երկիրը ներկայացել ու ներկայացնում են ամբողջ աշխարհում։ Էդուարդ Միրզոյան, Արնո Բաբաջանյան, Ղազարո Սարյան, Ադամ Խուդոյան, Ալեքսանդր Հարությունյան։ Համարձակ ու առաջադեմ երիտասարդ երաժիշտների հզոր հնգյակին բոլորն էին ճանաչում։ Բացի տաղանդավոր երաժիշտ լինելուց, Էդուարդ Միրզոյանը նաև մեծ մարդասեր էր։ Լավիճակում ժողովուրդը լինի լավ տրամադրության մեջ և աղկատ չէ լինի, մի կրտոր հացի կարոտ չէ լինի։ Մայստրոյի ծնդյան օրը տոնում էին բոլոր ընկերներն ու հարազատները, ցավոք առանց իրեն։ Նա երկար տարիներ ղեկավարել է կոմպոզիտորների միությունը և ամուր հենարաներ երիտասարդ երաժիշտների ու նրանց առաջադեմ գաղափարների համար։ Տասնամյակներ շարունակ այսօր Էդվարդ Միրզոյանի տանը, ինչպես ինքն էր ասում, բաց դռների օր է։ Վարպետը սիրել է հյուրեր ընդունել։ Նրա պատվին կանգնեցված է հուշատախտակ, հենց այն շենքի պատին, որտեղ 1956 թվականից մինչև կյանքի վերջին օրերը ապրել ու ստեղծագործել է Էդվարդ Միրզոյանը։ Նա նախ և առաջ պատմության մեջ մնաց իբրև մարդ, սիրահարված իր հայրենիքին և ժողովրդին։ Միրզոյանի համար լավ հայ լինելու նախապայմանը լավ մարդ լինելն էր։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։